Ողջունում եմ սիրելիներս, հերթական անգամ ժստ հոգեբանական կենտրոնը փորձում է կանգնել իր ժողովրդի կողքին, օգնել մարդկանց, որպեսզի հաղթահարեն այս պահին այն դժվար իրավիճակը, որը ոչ ստեղծվել է։ Այս անգամ մենք կխոսենք ու մանրամասն կքննարկենք այնպիսի շատ կարևոր խնդիր, ինչպիսինն է հոգեմարմնային խնդիրները։ Որոնք են հոգեմարմնային խնդիրները, պատճառները, ինչպես են դրսևորվում, ու մնացած հարցերի պատասխանները մենք կփորձենք ստանալ ուղիղ եթերի ընթացքում, կցանկանամ, որպեսզի բոլորը լինեք շատ ակտիվ, կփորձեմ պատասխանել յուրաքանչյուրի հարցերին, որոնք ոչ ձեզ անհանգստացնում են։ Սկսենք նախ նրանից, ինչ է իրենից ներկայացնում հոգեմարմնային խնդիրներ։ Ես փորձել եմ մի փոքր այսպես նկարի տեսքով պատկերել հոգեմարմնային, այսինքն հոգեբանական խնդիրներ, որոնք իրենցից ենթադրում են ու հետագայում սկսում են արտահայտվել մարմնական խնդիրների տեսքով։ Այստեղ ես պատկերեմ հոգեբանականը փուչիկի տեսքով, որը ոչ դառնում է հետագայում ծանրակշիռ մարմնական խնդիրներ։ Հոգեբանական խնդիրները բոլորս էլ ունենում ենք ընթացքում ու շատ հաճախ մենք չենք նկատում, որ այդ խնդիրները ունեն հոգեբանական պատճառներ։ Օրինակ, գլուխս ցավում է, սիրտս խառնում է, կոկորդում խեղտոց կա, ես ինձ վատ եմ զգում, չեմ կարողանում հանգիստ շունչ քաշել, ստամոքսում առկա ցավ է, ավելորդ քաշ կամ ավելի լուրջ խնդիրներ, որոնք են, օրինակ, շաքարային դիաբետը, օրինակ, վահանաձև գեղձի հետ կապված խնդիրները ու մնացածը։ Ես այստեղ առանձնացրել եմ հոգեմարմնային խնդիրների տեսակները, չգիտեմ ինչքանով է լավ երևում, կարծում եմ տեսանելի է։ Առաջինը փոխակերպվող խնդիրներն են, որոնք իրենցից ներկայացնում են նյարդային բնույթի սիմպտոմներ, այսինքն խնդիրներ, այստեղ ինձ ասում եմ, որ նկարը թարս է երևում, ես երևույթին հայելային անդրադարձ է եղել, ես կփորձեմ բացատրել։ Փոխակերպվող նյարդային բնույթի սիմպտոմներ, այսինքն խնդիրներ, որոնք որ իրենցից ներկայացնում են նյարդային բնույթի խնդիրներ, այսինքն օրինակ հևոցը, օրինակ սրտխփոցը կամ կոկորդում այս առաջացած խեղտոցներ, այն բոլորը նյարդային բնույթի խնդիրներ են, որոնք որ շատ հաճախ մեզ անհանգստացնում են։ Երկրորդը ֆունկցիոնալ սինդրոմներն են, այսինքն խնդիրներ, որոնք որ իրենց հետ ենթադրում են նաև հոգեբանական մասը, այսինքն վախեր, հուզական այսպես անկայուն վիճակ, ավելի այսպես նյարդային վիճակ, որոնք որ ասոցացվում են ֆունկցիոնալ ցավերի, այսինքն մարմնի հետ կապված խնդիրների հետ։ Հաջորդ իրենից ներկայացում է ամենաբարդը հոգեսոմատոզները կամ ֆսիխոսոմատոզները, որոնք որ արդեն օնկոխնդիրներն են, ավելի շաքարային դիաբետի, վահանաձև գեղձի հետ կապված խնդիրներն են։ Ի վերջո, որտեղից են գալիս այս խնդիրները եւ ինչն են պատճառ հանդիսանում այս ամեն ինչին։ Առաջին հերթին պատճառը հանդիսանում հենց ներքին կոնֆլիկտը, ես այստեղ նշել եմ, այսինքն մարդը ունի բազային խնդիրներ, մանկությունից եկած խնդիրներ, որոնք որ ինքը չի հաղթահարում, հետագայում այս ամեն ինչը պատճառ է հանդիսանում նաև ներկա իրավիճակի վատթարացման եւ մարդու մոտ առաջանում են անհամատեղելի իրավիճակներ, այսինքն բազային խնդիրներ եւ արդիական խնդիրներ, որոնք որ արդեն առաջացնում են նյարդային վիճակ, որն էլ իր հերթին փոխկապակցված է ներքին կոնֆլիկտի հետ։ Հաջորդը երկրորդային շահն է, որը որպես նույնպես շատ կարևոր է, որը երկրորդային շահը, ինչ է իրենից ներկայացնում։ Մեզանից յուրաքանչյուրը ունենում է խնդիրներ, որոնք ոչ ներսից անհանգստացնում են, բայց չեն կարողանում արտահայտվել։ Օրինակ, ես միշտ սիրում եմ վերել հետևյալ օրինակը, օրինակ սկեսուր, ով ոչ արդեն ունի ավելորդ քաշ կամ այլ խնդիրներ, երբ որ դու հարցնում ես, ասում ես, քո շահը ի վերջո այդ իրավիճակից ո՞րն է, նա պատասխանում է, որ իմ շահը այստեղ ես չեմ տեսնում, բնականաբար, ու մարդկանց առաջին այսպես ռեակցիան այն է, որ ոնց ես օգուտ չեմ կարող ունենալ իմ խնդիրներից, բայց իրականում ներքին շահը այն է, որ ես չեմ անի այն,
ինչը որ արել եմ նախքինում, այսինքն փոխակերպում է տեղ ունենում, խնդիրը ի հայտ է գալիս, սիմպտոմները առկա են ու մարդը այլևս չի անում այն ամենը, ինչը որ արել է նախքինում, դա իրենից ներկայացնում է երկրորդային շահը, հաջորդը ներշնչանք այլ անձի կողմից։ Դարձյալ շատ հանդիպող, շատ հաճախ հանդիպող խնդիր, երբ որ մենք մարդկանց հետ աշխատում ենք, օրինակ, որ մեր ծնողները շատ հաճախ ասում են. Այ դուրս չգաս, կմրսես, գլխարկ դիր, կհիվանդանաս։ Այսինքն, այս դեպքում արդեն ծնողը տալիս է կոնկրետ կոդ, որը որ հետագայում երեխան ամբողջ կյանքի ընթացքում ապրում է ու այս ամեն ինչը սկսում է իրեն անհանգստացնել։ Այսինքն, արդեն չափահաս մարդ ունենում է այն նույն խնդիրները, որոնք որ իր մեջ կոդավորվել են փոքր հասակից։ Հաջորդը օրգանական խոսքերի կրկնումը, որոնք են օրգանական խոսքեր, օրինակ, մենք շատ-շատ, այսպես ասած, ջիգիարով ազգ ենք ու բոլոր սիրում ենք, չէ՞ ասել, մեռնեմ սրտիդ, կամ աչքս քորանաս չտեսնեի, թե ինչ տեղի ունեցավ, նման տիպի արտահայտությունների անընդհատ կրկնումը իրենից ներկայացնում է այն իրավիճակը, որ մարդը իրեն արդեն մտցնում է այս սիմպտոմի մեջ ու սկսում է ապրել հետևյալ սիմպտոմով ու սկսում է այդ սիմպտոմները անհանգստացնել այդ տվյալ մարդուն։ Օրինակ, այդ տվյալ մարդը կարող է ունենալ աչքերի տեսողության հետ կապված խնդիրներ, մարդը արդեն տեսողությունը լավ չի ու հետագայում, երբ որ դու խորանում ես, տեսնում ես անընդհատ ասում ես աչքս քորանաս չտեսնեի։ Հաջորդը իդենտիֆիկացիա, փորձել նույնականանալ հեղինակություն հանդիսացող անձի հետ։ Կտկին շատ հանդիպող խնդիր, որը որ մեր մոտ ոչ միայն այժմյան խնդիրներից ելնելով է տեղ ունենում, այլ նաև մեր նախնիների հետ կապված, օրինակ, հայրը մահանում է ինֆակտից կամ ինսուլտից ու տղայի մոտ ի հայտ են գալիս որոշակի սիմպտոմներ, որոնք որ նմանվում են ծնողի սիմպտոմներին, այսինքն հայրը հեղինակություն է ու տղան նույնպես փորձում է նմանվել իր հորը և փորձել լինել այնպիսին, ինչպիսին ծնողն է, այսինքն ինքն իր վրա կրում է գենի հիվանդությունը, սրան ես նույնպես կարող են կոչել նաև մահվան վախի հիմքում ընկած մահվան գործիք, այսպես ասած, այսինքն մեր ազգը մահանում է տվյալ հիվանդությունից, ես պարտավոր եմ կրել իմ ազգի հիվանդությունը։ Հաջորդ իրենց ներկայացնում է ինքնամեղադրանք կամ պատիժ, ամենասարսափելի, այսպես ասած, աղբյուրներից մեկն է հոգեմանային խնդիրների, այսինքն մարդը իր կյանքի ընթացքում որոշակի քայլ է արել, որի համար ինքն իրեն չի կարողանում ներել և բնականաբար հետագայում արդեն ինքն անընդհատ ապրում է այդ իր մեղադրանքով, ինքն իրեն մեղադրում է, անընդհատ ինքն իր մեջ այսպես փակվում է ու այնքան է այդ համոզմունքը խորանում, որ մարդը սկսում է հիվանդանալ։ Հաջորդը տրավմատիկ փորձ, որոնց շնորհիվ ձևավորվել են համոզմունքներ, այսինքն մարդու կյանքում կա մի շատ սուր տրավմա, որը որ ամբողջ կյանքի ընթացքում ինքը անընդհատ վերլուծում է, այ ինչու պիտի իմ հետ այս դեպքը տեղի ունենար, ինչու պետք է ես այսպիսի իրավիճակում հայտնվեի, այ ինչն է ինձ անհանգստացնում, այս պատճառն է, որը որ կա իմ կյանքում, ես չեմ կարողանում ներել ինքս ինձ, ես չեմ կարողանում ներել տվյալ մարդուն, որ իմ հետ վարվեց այդպես։ Այժմ անդրադառնանք որոշակի մեր շատ սիրելի հետևորդների հարցերին, ես մենք այստեղ ունենք շատ-շատ հարցեր, որոնց ես կփորձեմ այժմ անդրադառնալ։ Նախ ողջույնել բոլորին, մեր շատ սիրելի հետևորդներ, դուք բավականին շատ ողջույններ եք մեզ ուղարկել, այժմ նայենք… Հարց զանգերի բաժնից, 2 ամիս առաջ ջայնս կտրվել է, երբ տեսել եմ երեխայիս բարձր տեղնից ընկնելը, տարբեր մասնագետների եմ դիմել, սակայն ձայնիս մեջ փոփոխություն չկա։ Այստեղ խոսքը վերաբերվում է նրան, հարգելի հարցադրող, որ ես ինքս այն խոսքը, որ ես պետք է ասեի, կուտակվեց այստեղ ու ես չկարողացա, որովհետև արտահայտ էր, որովհետև իրավիճակն այնպիսին է եղել, որ ես փորձել եմ շատ ավելի շատ խոսքեր ասել, բայց չի ստացվել այդ պահին։ Հաջորդը իրենից ներկայացնում է հարց, որ բարև ձեզ, ես գրեթե ամեն օր դեպրեսիայի մեջ եմ, այդ ընթացքում գլխապտույտներ եմ ունենում, բարկանում ու թվում է, թե գլխիս մեջ ալիքները սպազմային ցավեր, դե
դա թվում է մի 5 րոպե խորուրդ կտակ, ինչ անեմ, թե բժշկի կարիք ունեմ։ Հոգեմանային խնդիրներն անդրադառնալու ամենակարևոր նախապայմաններից մեկն առաջին հերթին բժշկի հետ իհարկե խորհրդատվություն իրականացնել, որպեսզի մենք հերքենք մարմնային բուն խնդիրը, որովհետև շատ հնարավոր է շատ լուրջ մարմնային խնդիրի հետ գործ ունենք։ Իսկ հարգելի Նարան Հովանիսյան, իսկ եթե խոսքը վերաբերվում է ընդհանուր հոգեբանական այսուր վիճակին, գլխապտույտ, այ ինչից է ձեր գլուխը պտտվում, ինչն է ձեր շուրջը, որ ձեզ անհանգստացնում է այնքան շատ, որ դուք չեք կարողանում այդ իրավիճակից դուրս գալ, ինչն է ձեր գլխացավանք միտք հանդիսանում, այսինքն միտքը, որը անթա ձեր գլխում պտտվում է, չէ, բարերը մեզ ասում են, գլխապտույտ, պտույտ է, պտտվում է իմ շուրջը, և գլխացավանք, գլուխս ցավում է տվյալ մտքերից։ Այստեղ նաև նշվեց, որ դեպրեսիվ հոգեվիճակում է գտնվում, այսինքն անձը դեռևս, այս դեպքում դուք դեռևս նախքան այս սպազմատիկ, այս նյարդային խնդիրների, հոգեմանային խնդիրների հայտ գալը, արդեն հոգեբանական առումով ճնշված վիճակում է եղել, պատճառները կարող են տարբեր լինել, դու կարող եք գրել մեր էջին, մենք փորձենք ավելի մանրամասն անդրադառնալ, իսկ ավելի այսպես թեթև տարբերակով ես արդեն փորձեցի պատասխանել ձեր հարցին։ Հարց զանգերի բաժնից, արդյոք տեսողության խնդիրը կարող է ունենալ հոգեբանական պատճառ։ Այո, ինչպես ես արդեն նշեցի, որ տեսողությունը, եթե վերցնենք, ոչ միայն իրենից ներկայացնում է ֆիզիոլոգիական երևույթ, այլ նաև հոգեֆիզիոլոգիական, որովհետև մեր մարմնի ոչ մի բաժին չի աշխատում անկախ մեր հոգեկան կերտվածքից կամ մեր հոգեբանական իրավիճակից։ Այս դեպքում ես չեմ ուզում տեսնել իմ խնդիրը, այսինքն իմ կյանքում կա իրավիճակ, որը որ ինձ անհանգստացնում է, ու ես չեմ ուզում տեսնել այդ խնդիրը, ես չեմ ուզում անդրադառնալ այդ խնդրին։ Այստեղ ես արդեն առանձնացրել եմ մեր մարդուկին, որը ժպտում է անկախ ամեն ինչից, այստեղ ես առանձնացրել եմ ցանկացած հոգեմանային խնդրի բաղկացուցիչ մասերը, որոնք որ անդրադառնում են զգայական, հուզական, ինտելեկտուալ ու մոտիվացնող շահ իրենից ներկայացնող, որն է իրենից ներկայացնում զգայական, այսինքն ես առաջին հերթին չեմ տեսնում, դա զգայականն է։ Հուզականը արդեն իմ մոտ առաջանում է տագնապ, ինչու ես չեմ կարողանում տեսնել, ինչն է ինձ խանգարում, որպեսզի ես չկարողանամ տեսնել։ Դե հաջորդը բնականաբար իրենից ներկայացնում է արդեն մտնել համակարգիչ, Google-ով փնտրել, թե այդ խնդիրը իրենից ինչ է ներկայացնում, ու սկսել լուծել, փորձել ինքնուրույն լուծել այս խնդիրը։ Հաջորդը մոտիվացնող, ինչ փոխվեց իմ վարքի մեջ այդ ամեն ինչից ելնելով։ Այստեղ եթե նայենք կետերը, չէ, գլուխն է, կոկորդն է, ուսերն է, բոլոր նյարդային կետերն են, քանի որ մեր աչքերն էլ իրենցից ներկայացնում են նաև նյարդային հանգույցներ, իրենք առաջին հերթին կրում են նաև ներնյարդային սուտ վիճակը, այնպես որ շատ հնարավոր է, որ խնդիրը նաև հոգեբանական միտումներ ունի։ Այստեղ տեսնենք որտեղ ենք հասել հարցերից, մենք շատ բավականին շատ հարցեր ունենք, կրկին հարց զանգերի բաժնից, շնորհակալություն հարգելի Լուսինե, մեր հարցադրողներ ձեզ նույնպես, 8 տարեկան երեխաս անընդհատ ունի փորձավեր, հետազոտություններ է անցել, ոչ մի խնդիր չկա։ Դարձյալ մեզ դիմաց շատ դեպքերի նման, այս դեպքում էլ խոսքը վերաբերվում է երեխայի հոգեմանական խնդիրներին, որը անկախ առանց ծնողի խնդիրների երբեք իհայտ չի գալիս, այսինքն ունի երեխան խնդիր, ծնողի փորձում են օգնել նաև ծնողին, որովհետև այսպես ասած երեխայի հոգեբանական հոգեմանային խնդիրը կապ ունի ծնողի ենթագիտակցության հետ, այսինքն մայրը լարված է, մայր ընտանիքում կան կոնֆլիկտներ, ծնողները անթադ վիճաբանության մեջ են, այս ամենին չանդրադառնում է երեխայի վրա, ու երեխան կարծես թե չի մարսում այդ տան իրավիճակ ու փորձում է փսխոցների միջոցով դուրս անել այն ներքին լարվածությունը, որը որ կա ընտանիքում։ Առաջին հերթին այս դեպքում խորհուրդ ընտանիքին, որպեսի վերանայեն իրենց ընտանեկան իրավիճակները, կամ շատ հաճախ այս դեպքում նաև ծնողները ծեծում են երեխային, վատ են վերաբերում երեխայի հետ, սա նույնպես շատ լուրջ պատճառ է հանդիսանում երեխաների համար։
Հաջորդը, բարև ձեզ, երևի թեմայից մի քիչ դուրս է, բայց ինչպես ազատվել կախվածությունից անձի մասին է, ու ձեր ասածի նման ինքնամեղադրանք է առաջանում, ու ինչուների մի շարան է գլխիս մեջ, կարելի ասել տանջվում եմ այդ մտքերից, եթե վերցնենք, մի վայրկյան, շնորհակալություն, ձեզ նույնպես շնորհակալություն հարցի համար, հարգելի Արև, եթե վերցնենք հարաբերությունների մեջ, բնականաբար, եթե այդ հարաբերությունները սկսել են խանգարել ու կախվածություն առաջացնել, առաջին հերթին ինքները ձեզ պետք է մի հարց տաք. Դուք արդյոք պատրաստ եք ի սրտե հրաժարվել տվյալ հարաբերություններից, թե այն ու ամենայնիվ այդ հարաբերությունները ձեր համար թանկ են։ Ինքնամեղադրանքը այստեղ արդեն հույզ է առաջանում, որը որ բնականաբար ինքները ձեզ մեղադրում եք սխալ հարաբերությունների համար, լավ կլինի վերանայեք ձեր հարաբերությունները, ինչ է ձեզ տալիս այդ տվյալ հարաբերությունները, ինչով եք դուք կախված այդ մարդուց, և բնականաբար ինչ հույզ է, որ փոխակերպվել է մանկությունից սկսած, այժմ դրսևորվել է այլ կերպ, որովհետև մեր կախվածությունները, դա լինի անձից, դա լինի մի շարք այլ կախվածություններ, դրանք բոլորը փոխկապակցված են մեր մանկությունից, այսինքն ինչ հույզ եմ ես այնտեղ պակաս թողել, այդ հույզը մենք տարիների մեր կյանքի ընթացքում փորձում ենք լրացնել, կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին, հաջորդ հարցը, հարց զանգերի բաժնից, կասեք ինչի հետևանք է հատկապես դեմքիս մաշկի ձգվածությունը, մաշկային խնդիրները նույնպես շատ մեծ հոգեմանային խնդիր են իրենցից ներկայացնում, որովհետև մեր մաշկը մեր արտաքին դարպասն է, աշխարհի հետ փոխկապակցվող, այսպես իրավիճակ է իրենից ներկայացնում, այսինքն երբ որ ես ներսումս ունեմ կուտակված հույզեր, կուտակված խնդիրներ, որոնք որ ես չեմ կարողանում արտահայտել, դա կարծես թե փորձում է պայթել ու դուրս գալ արտաքին աշխարհ, ու քանի որ ես խոսքով չեմ արտահայտում իմ ներքին խնդիրները, այդ խնդիրները սկսում են արտահայտել նախ տարբեր տեսակի մաշկային խնդիրների ու հետագայում ձգվածության տեսքով, որովհետև եթե այստեղ նայենք, ես ամբողջ մարմնով փորձել եմ տարել այն նյարդային բոլոր հանգույցները, որոնք որ առկա են, քանի որ այստեղից սկսած մեր առաջին նյարդային օրգանը մեր գլխուղեղն է, ու հետո գալիս է ողնուղեղով իջնում է ներքև, բնականաբար առաջին հերթին մեր դեմքն է արտաքին դարպաս հանդիսանում, ու այս նույն խնդրի շարան են հանդիսանում, որ մարդը անդադ կարմրում է կամ մաշկային խնդիրներ են առաջանում։ Այստեղ մենք ունենք հարց, Աննա Հակոբջանյան, բարև ձեզ, ինչպես վերացնել ներշնչանքի զգացողությունը, որից հետո առաջանում է սրտխփոց դող, շնորհակալություն։ Արգելի Աննա, ձեզ նույնպես շնորհակալություն հարցի համար, խոսքը վերաբերվում է ինքներս մեր մեջ ինչ-որ իրավիճակ վերցնել և այդ իրավիճակը ավելի մեծացնելուն ներշնչանքը, որովհետև եթե վերցնենք իրավիճակը ու հանենք մեր հույզը այս իրավիճակից, բնականաբար նա մնում է զուտ իրավիճակ, այսինքն մեզ համար արդեն տագնապ չհանդիսացնող ինչ-որ երևույթ է մնում, բնականաբար այստեղ գործում է այն շարքը, որ միտք առաջացնում է հույզեր, իսկ հույզերը բնականաբար միանգամից ազդեցություն են ունենում մեր նյարդային համակարգի վրա, որն էլ իրենից ենթադրում է այդ սրտխփոցները։ Առաջին հերթին փորձեք իրավիճակը ընկալել այնպիսին, ինչպիսին այն կա, ոչ թե նրան տալ հույզեր, ոչ թե նրան տալ ավելի մեծ երևույթ, որը որ իրականում ինքը չկա, որովհետև ցանկացած իրավիճակ մեր կյանքում պետք է ընկալենք այնպես, որ նա կա, ներկա պահին է ու անցողիկ է, այսինքն այս պահին այն կա ու բնականաբար այն անցնելու է գնա, ու այստեղ այսպես ասած մեզ օգուտ է մնում մեր ներքին այս ընդգճվածությունը, որը որ մենք ունեցել ենք, որովհետև շատ հաճախ երբ որ ես իրավիճակին նայում եմ առանց հույզերի, նա զուտ ինչ-որ դերային կամ ինչ-որ իրավիճակ է, որը որ ոչ մի հույզ իրենից պիտի ոչ չներկայացներ, որպես խորհուրդ ես կուզենամ, որպեսզի վերլուծեք այն իրավիճակը, որը որ ձեր մոտ սրտխփոց է առաջացնում, ու փորձեք նրան նայել առանց հույզերի, կարծում եմ, որ այս դեպքում օգտակար կլինի ձեզ։ Դարձյալ մեզ գրում է մեզ շատ սիրելի արդեն Նարան Հովանիսյանը,
ուղղակի կարա օրվա մեջ հետս նույն բանը կատարվի, պտույտի ընթացքում ոչինչ չեմ տեսնում ու ականջներս խշում է, ոնց որ ուղեղս պրեսի տակ լինի, ոչ բարկանում եմ, ոչ մի բան, մի ամիսա այդ վիճակն է մոտս, գրեթե ամեն օր, հարգելի նարան, նականաբար սա խնդրի արդեն շարունակական ներկայացումն է, դուք ինքներդ նշեցիք բառը, ոնց որ ուղեղս պրեսի տակ լինի, այսինքն պետք է հասկանանք այն մտքերը, որոնք որ անհանգստացնում են, որոնք որ հանդիսանում են պատճառ, որպեսզի ձեր ուղեղը լինի պրեսի տակ։ Ականջների խշշոցը, որը նույնպես էլի դարձյալ շատ հանդիպող նյարդային բնույթի խնդիր է իրենից ներկայացնում, ես չեմ ուզում լսել այն, ինչ որ կա, ես չեմ ուզում լսել այն ամենը, ինչ որ ինձ անհանգստացնում է։ Այս դեպքում ձեզ այսպես խորհուրդ, որ ես ցանկանայի ձեզ տալ, գրեք այն բոլոր ձեր անհանգստացնող խնդիրները ու փորձեք մանրամասն վերլուծել, տեսնել այն խնդիրները, բայց անկեղծ եղեք ինքներդ ձեզ հետ, տեսեք այն խնդիրները, որոնք որ ձեզ անհանգստացնում են, իրոք արժեն այդքան, որ ձեզ այդ վիճակի մեջ են հանգեցնում, թե զուտ դարձյալ ներշնչանքի կամ իրավիճակ ավելի շատ հույզեր տալու արդյունք է։ Իսկ ավելի մանրամասն, եթե հարցեր ունեք, խնդիր չկա, կարող եք գրել մեր Facebook-յան էջին, մեծ սիրով կպատասխանենք։ Ավելի մանրամասն, որովհետև այստեղ շատ մի քանի, ինչպես ես ասացի, ֆունկցիոնալ առումով մի քանի հոգեմանային դրսևորումներ իհետ կան, իրենք բոլորը սիմվոլներ են, որոնք որ յուրաքանչյուր իր տեղից կարող են մեզ անհանգստացնել։ Այսինքն պրեսնա, ոնց որ դուք նշեցիք, ականջներում խշշոցն է, գլխապտույտն է, այստեղ սրբփոց կարող է առաջանալ այս ամենի ընթացքում, բնականաբար ավելի խորության մանրամասն ուսումնասիրության կարիք զգացվում է այս դեպքում։ Բարև, ուրախ եմ, որ ձեր խմբում եմ, մենք նույնպես շատ ուրախ ենք, Աննա Գրիգորյան ջան, Անահիտ Գրիգորյան, ես շուրջ 2 տարի դեպրեսիայի մեջ եմ, ընտանեկան խնդիրների պատճառով, իսկ հիմա վախենում եմ տանից դուրս գալ, մտածում եմ կվատանամ ու փակվել եմ տանը, ինչ խորհուրդ կտաք, նախապես շնորհակալ եմ։ Մենք նույնպես շնորհակալ ենք, հարգելի Անահիտ, հարցի համար։ Տեսեք, դեպրեսիվ հոգեվիճակը, որը այստեղ նույնպես ասոցացվում է, այսինքն ավելի նյարդային խնդիրներով նույնպես համակցված է, իրենից ներկայացնում է տվյալ ձեր դեպքում խնդիրներ, որոնք որ իրականում լուծում չեն ստացել, խնդիրներ ներընտանեկան, դուք ինքներդ նշեցիք, որոնք որ ի վերջո ինձ թվում է իրենց արդյունքին չեն հասել ու ձեր հոգեկան ներաշխարհին չեն գոհացրել, տանը փակվելը, վախենալ, որ կվատանալը, այդ ամեն ինչ իրենից ներկայացնում է իրավիճակ, որ ես չեմ ուզում քայլ անել, բայց ես ուզում եմ իրավիճակը պահել այնպես, ինչպես կա, այսինքն ես կվատանամ, ես ինձ վատ եմ զգում, փորձեք անել այնպես, ինչպես ես ինքս եմ ուզում, այսինքն այս դեպքում ավելի ճիշտ կլինի լուծել ձեր ներընտանեկան խնդիրները, որպեսզի ձեր վախերը քչանան։ Շատ հաճախ հանդիպող խնդիրներից եմ, հատկապես մեր կանանց դեպքում է շատ հանդիպում, որ կինը վախենում է տնից դուրս գալուց ու բնականաբար փոխկապակցված է արդեն հիմնականում ամուսնու հետ, որովհետև այս վախը արդեն մարդուն թույլ չի տալի, որ իրավիճակը ամուսնուն թույլ չի տալիս իրավիճակ անել այնպես, ինչպես որ ինքն է ցանկանում, այստեղ խոսքը գնում է արդեն մոտիվացնող խնդրի մասին, իսկ ես կվատանամ, ես ինձ վատ կզգամ, իրականում դուք բնականաբար կվատանալ բառը մի քիչ բացելու կարիք ունի, վատանալ, այսինքն ինձ իրավիճակը շատ վատ է, որ ես չեմ ուզում տնից դուրս գալ, իսկ տնից դուրս չգալու վախը նաև ասոցացված է լինում շատ հաճախ մանկության հետ, որովհետև մեր մանկության վախերից մեկն է, այսինքն դրսում բոլորը վատն են, ինձ կնեղացնեն ու ես ուզում եմ մնամ տանը, բայց այս նույն խնդրի նաև հակառակ երեսը կա, որ ես մնամ տանը, որպեսզի բոլորը մնան տանը, որովհետև տան գաղափարը հատկապես մեր հայերիս մոտ մի քիչ ավելի այսպես ուրիշ ձևով են կալվում։ Ավելի մանրամասն կարծում եմ, եթե հարցեր կլինեն, խնդիր չկա, կարող եք գրել մեր էջում, կարծում պատասխանեցի ձեր էջին
ու նաև կցանկանամ ձեզ նշել, որպեսզի դուք փորձեք այնուամենայնիվ տնից դուրս գալ, այսինքն ինչ որ մարդու հետ ի սկզբանե, հետո փորձել հաղթարել ձեր վախը, չէ՞ որ այդ ամեն ինչը ուղղակի վախ է ու իրենից ոչ մի այլ մանային խնդիր չի ներկայացնում։ Ողջույն սիրելիներս, հարց Facebook-յան էջից, աղջիկս 17 տարեկան է, անընդհատ ունի ստամոքսի ցավեր, հատկապես պատասխանատու պահերին, բժշկի դիմել ենք, որևէ խնդիր չկա։ Շնորհակալություն Մարիամ Կարապետյանին հարցի համար եւ մեր հարցը ողին նույնպես։ Ստամոքսի ցավեր, այստեղ ես նշել եմ աղիքային ինչ որ խնդիրներ, որոնք որ իհայտ են գալիս, շատ հաճախ մեն նյարդային հենց վիճակից ելնելով, ինչ է տեղի ունենում։ Մեր ամենամեծ նյարդային հանգույցներից մեկը հենց արև հանգույցն է, որտեղ որ հավաքվում են մեր նյարդային խնդիրները, ու այս տվյալ դեպքում այս խնդիրը կարծում եմ ավելի մանկության տարիներին նույնպես դրսևորվել է, որովհետև երեխաներին մոտ նույնպես շատ հաճախ լինում է, որ նրանք չեն ուզում քննության գնալ կամ իրավիճակ իրենց դուրս չի գա, սկսում է ստամոքսացավ։ Այս դեպքում էլ ստամոքսի ցավերը խորհրդանշում են այն մասին, որ նա չի կարողանում մարսել իրավիճակ, այսինքն իրավիճակ իր համար անընդունելի, իրավիճակը իր համար չի կարող անլուծելի է, ու բնականաբար այստեղ արդեն ստամոքսի ցավեր են իհայտ գալիս։ Եթե վերցնենք այս տարբերակում, այսինքն ես իրավիճակը փորձում եմ մարսել, իմ ստամոքսը չի կարողանում մարսել ու ինձ հետ է տալիս, այսինքն վերադարձում է հետ այդ մտքերը, այս դեպքում խորհուրդ որպես այդպեսին կցանկանայի, որպեսի աղջիկային ինքնագնահատականը բարձրանա, որպեսի քննությունը նայել ոչ թե վայ քննություն, այլ նայել որպես իրավիճակ, որը որ կյանքի բնականոն ընթացքներից մեկն է, այսինքն գալու է, անցնելու է, բնականաբար դա արդեն այդ վախը կանհետանա, նաև պետք է նայել թե մանկության տարիներին արդյոք այդ նույն վախը չի եղել, որը որ ես արդեն նշեցի։ Այ մեզ գրում է Մարիամ Ծատուրյանը, գեղեցկու եւ խելացի Մարիամ Հերգինյան, այ շատ շնորհակալություն Լիլիթ Մակարյան, ողջույն Մարիամ ջան, ոնց ես, շատ լավ, շնորհակալություն, դուք ինչպես եք Լիլիթ ջան, Տաթև Տոնոյան, կարող եմ ձեզ SMS-ով երևի գրել, այո, կարող եք գրել մեր Facebook-յան էջին, մենք սիրով կպատասխանենք ձեր բոլոր հարցերին, մեզ գրում է Խանում Ադամյանը, շատ շնորհակալություն աշխատանքի համար, մենք նույնպես շնորհակալ ենք, որ դուք մեր կողքին եք, կարող եմ այստեղ նույնպես հարց է, իմ շատ սիրելի, մենք նույնպես ձեզ շատ սիրում ենք, Անուշ Ալոյանն է մեզ գրում, երեկոյան ժամերին ունենում եմ խեղտոցներ, օդս չի հերիքում, ֆիզիկական աշխատանք կատարես ահավոր քրտնում եմ, դուք ինձ կարող եք օգնել։ Խոսքը դարձյալ, այստեղ շատ կարևոր է նշել, թե ո՞ր տարիքի մասին է խոսքը, Անուշ Ալոյան ջան, որովհետև արդեն տարիքից ելնելով կարող է սկսվել դաշնանադադարի տարիքը, որը որ կարող է սիմպտոմները դարձյալ առաջացնել նմանատիպ, իսկ եթե վերցնենք խեղտոցները հատկապես երեկոյան ժամերին, տեսեք, շատ հոգեբանական խնդիրներ, հոգեմարմնային խնդիրներ հենց ծդվում են երեկոյան ժամերին, որովհետև մեզ մոտ նստած է այն համեզմունքը, որ գիշեր է, մութ է դրսում, ոչ մեզ մեկ չի կարող մեզ օգնել, խեղտվում եմ այստեղս, ինձ ոնց որ խեղտեն, այստեղ նաև խոսքը վերաբերվում է նրա մասին, թե դարձյալ ինչն է, որ կուտակվել է ձեր կոկորդում, փորձեք հիշել բոլոր այն մարդկանց, ում ունեք խոսքեր, ում ոչ չեք ասել այն խոսքերը, որոնք որ ձեր մեջ կուտակվել են, բարձրաձայնեք բոլոր խոսքերը, որոնք որ ձեզ անհանգստացնում են, իսկ քրտնելը դա արդեն ներքին այդ վառվելու արտահայտման ձևերից մեկն է, որ ներքին այդ էներգիան դուրս է գալիս մարմնի տարբեր նյարդային բջիջների միջոցով, որովհետև ձեր մեջ կուտակված այդ էներգիան, որը որ եւ կարող է ագրեսիա լինել, եւ կարող է եւ ներքին այս ցավը լինել, բոլորը պետք է արտահայտել, փորձեք խոսել այն խնդիրների մասին, որոնք որ իսկապես անհանգստացում են, հավատացեք, որ ավելի լավ է մենք բոլորս խոսենք մեր ներքին խնդիրների մասին, որոնք որ առկա են, քան այդ խնդիրները պահենք, որովհետև չէ՞ որ յուրաքանչյուր մարդ չգիտի մենք ինչ սպասում ունենք իրենից կամ
մեծ սպասումների մասին մենք հաճախ չենք խոսում, ավելի լավ է բարձրաձայնել եւ մեծ սպասումները եւ լսել այլոց սպասումները, որպեսզի այդ ներքին կոնֆլիկտները չհավաքվի ու մեզ չսկսի խեղդել։ Կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին, ավելի մանրամասն կարող եք գրել մեր էջին զիբիլ նշանները եւ ի խոսք սոմատիկայի մասինն է։ Բարև ձեզ Կարինե Կարապետյան ջան, բարև ձեզ սիրելի Հերգնյան, հարգանքներ ձեզ, մենք նույնպես ձեզ շատ սիրում ենք, Վարդան Տերտերյան, Հայկ Պետրոսյան, բարև հարգելի հոգեբանի, մոտ նման խնդիրներ կան, դժվարանում եմ խորը շունչ քաշեմ, շունչս կտրվում է, դոշերը սեղմում է, մարմնային ցավեր, հոգնած խուճապի զգացողություն, տակնապ, դրամատուրգությունս ընկած է։ Հարգելի Հայկ, այստեղ նույնպես խոսքը գնում է փոխկապակցված խնդիրների մասին, այսինքն ի սկզբանե սկսում է տագնապ, սկսում են այս խուճապի զգացողությունը, որովհետև դրանք նույնպես տարանջատված խնդիրներ են, հետո դրանք բնականաբար արդեն սկսում է անհանգստացնել, որոնք որ փոխկապակցված են։ Առաջին հերթին ես կարծում եմ այստեղ վախ է ձեր մոտ առաջանում, որ չէ կարողանում դժվարությամբ եք խորը շունչ քաշում, որովհետև երբ որ մարդը սկսում է շունչ քաշել ու ոնց որ չի կարողանում լրիվ ձևով շունչ քաշել ու իր մոտ արդեն տագնապ է սկսում, թե ինչ է կատարում, որովհետև մեր այս հատվածը շատ հաճախ ասոցացվում է նաև մեր սրտի հետ, որը նույնպես ամենամեծ մկանային համակարգերից մեկն է։ Այս դեպքում էլի խոսքը վերաբերում է նրան, որ դժվարանում եմ շնչեմ, այ ինչը ցես ցույց չի տալիս ձեր կյանքում շնչել, գուցե աշխատանքային կամ ներընտանեկան կամ անձնային կամ տրավմատիկ հիշողություններն են, որ ձեզ ցույց չեն տալիս, որպեսզի խորը շունչ քաշեք եւ ապրել այն կյանք, ապրեք այն կյանքով, որը որ դուք ինքներդ եք ցանկանում, իսկ հոգնածությունը մանմնական ու խուճապի ու տագնապի զգացողությունը գալիս է այն ժամանակ, երբ որ բնականաբար արդեն կան մանմնային խնդիրներ, որոնք որ ինձ անհանգստացում են, դրանք այդ երկու մասերը, տագնապը եւ մանմնային խնդիրները, իրենք շատ հաճախ փոխկապակցված են, մեկը մյուսից է հետևում ու առաջանում, իսկ ինչը որ վերաբերվում է մանմնային ցավերին ու հոգնածությանը, տեսեք ձեր ուղեղը անթաց ծանրաբեռնված է ներքին խնդիրները լուծելու, այսինքն ձեր ներքին էներգիան, որը որ պետք է գնալ ավելի ստեղծարար, ավելի ընտանեկան, ավելի լավ ուղությունների վրա, գնում է հիմնականում լուծելու ներքին խնդիրները, որոնք որ առաջանում են։ Այս դեպքում լավ կլինի առաջին հերթին լուծեք ներքին խնդիրները, որպեսզի այդ ագնապը, այդ զգացողությունները մանմնային ու մնացածը չառաջանան։ Սեղմվոցներից ես առաջին հերթին, եթե բժշկական ուսումնասիրությունների անցել եք ու գտնում եմ բժիշկները, որ դուք առողջ եք, խորհուրդ տամ առաջին հերթին չանհանգստանալ այդ սեղմվոցներից, որովհետև իրանք նյարդային բնույթի են, իսկ մնացած առաջին հերթին գիտակցեք ինքներդ ձեր խնդիրները, որովհետև առաջին հերթին նաև գալիս է այն պահը, երբ որ մենք չենք գիտակցում մեր խնդիրները, ինչից է առաջանում, ինչն է նպաստում մեր այս արդեն հետևանք հոգեմանային ու հոգեբանական խնդիրների դրսևորմանը, վելուծեք ու վելուծությունը կատարեք ավելի ռեալ ձևով, որովհետև այս դեպքում նաև ձեր ուշադրությունը գրավում է տագնապը ու խուճապը ու արդեն բուն խնդիրը մնում է ավելի ներքինում, մենք մեզ զգում ենք ոնց որ փակ տարածության մեջ ու չենք պատկերացնում այդ փակ տարածության միջից ինչպես կարող ենք դուրս գալ։ Առաջին հերթին պետք է այդ տագնապին բացատրություն տալ, որ հիմա կանցնի, հիմա ես արդեն ավելի լավ ինձ կզգամ, հետագայում արդեն մտածել, թե ինչն է պատճառ հանդիսանում այդ չգիտակցված տագնապը որն է, իսկ ավելի խորությամբ, եթե հարցերը կունենաք, խնդիր չկա, դարձյալ կարող եք գրել Facebook-յան էջին, կարծում եմ պատասխանեցի։ Լուսինե Ավաքյանն է մեզ գրում, շնորհակալություն հարցի համար, բարկության ժամանակ կոկորդը կարծես խեղդի, ինչի հետևանք է։ Խոսքը դարձյալ վերաբերվում է ոնց որ չասված խոսքերին, տեսեք ինչ է տեղի ունենում, երբ որ ես բարկանում եմ, ամբողջ նյարդային համակարգը կուտակվում է, իմ ուղեղը կենտրոնանում է, որ ես պետք է վերջապես ասեմ այն ամեն ինչ, ինչ որ ինձ անհանգստացնում է, բայց ես բնականաբար լրիվ չեմ կարողանում ասել, կամ եթե նույնիսկ ինչ որ բաներ ասում եմ,
դարձյալ ինչ-որ բաներ ինձ ներսից անհանգստացնում են, արտահայտեք ձեր մտքերը առանց բարդության, որովհետև եթե դարձյալ իրավիճակից հանենք հույզը, նա կմնա զուտ իրավիճակը, այս դեպքում էլ բարդությունը ինքը մեզ ավելի շատ խանգարում է, որովհետև կարելի է այդ իրավիճակին տալ ավելի հանգիստ դիրքորոշում, որ ցանկացած իրավիճակ ես կարող եմ լուծել, որովհետև գործում է հետևյալ սխեման. Եթե այդ իրավիճակին ես չեմ կարողանում լուծում տալ, միևնույն է այդ իրավիճակի մասին անիմաստ եմ մտածել, իսկ եթե ես կարողանում եմ լուծում տալ, ես գիտեմ լուծումը, բնականաբար դարձյալ անհանգստանալ ու մտածել հարկավոր չէ, որտեղ ես ունեմ կոնկրետ գործողությունների քայլեր։ Փորձեք արտահայտել, եթե ձեզ շատ է անհանգստացնում, նստեք, փորձեք շնչել, արտաշնչել ու փորձեք մտածել ավելի լավ երևույթների մասին, որոնք որ կան ձեր կյանքում, ավելի դրական վերաձևակերպումներ տվեք ձեր բարկությանը, այլ փորձեք խորությամբ նայել ինչն է պատճառ հանդիսանում ձեր բարկության, որովհետև ձեր բարկությունը ի վերջո ձեր սեփականն է, այլ ոչ թե դիմացի մարդուն, որովհետև դա ձեր սեփական հույզն է, որը որ ձեզ է անհանգստացնում, ու բնականաբար դիմացի մարդը չի հասկանալու այն ամբողջ հույզը, որը որ ձեր մեջ կուտակված է։ Առաջին հերթին փորձեք ինքներդ վերլուծել ձեր սեփական ներքին հույզերը, ինչի եք դուք բարկանում։ Հաս Ավետիսյան, սրտիկներ, մենք նույնպես ձեր սրտիկներ ենք դնում, ոնց ասում են։ Արթուր Անուշն է մեզ գրում, շնորհակալություն հարցի համար, բարև ձեզ, երեխան 3.5 տարեկան է ու չի խոսում, շատ նյարդային երեխա է ու մշտական անկարգություններ է անում, ձայներ է հանում, մամա, տատի ու էլ իմ երկու հազիվ հասկացվող բառեր ասում, ինչ խորհուրդ կտայք։ Հարգելի Արթուր և Անուշ, այսպես է գրած, մենք հետագայում ունենալու ենք եթերներ և լոգոպեդի հետ և հոգեխոսքային և հապաղման հոգեբանական ինչ-որ ավելի մանկական հնդիների մասին, ես կցանկանում, որպեսի ձեր հարցին պատասխանի այն մասնագետը, որը որ համապատասխանում է տվյալ ուղությունը, մենք անպայման կանրադառնանք ձեր հարցին նույնպես, կարող եք գրել նաև մեր Facebook-յան էջին, կարող ենք այսպես նույնպես հետագայում պատասխանել։ Անահիտ Գրիգորյանն է գրում, տանից դուրս գալ վախենում եմ, մտածում եմ կվատանամ և երբեմն սրտխփոցներ եմ ունենում։ Հարգելի Անահիտ, մենք պատասխանեցինք ձեր հարցին, բայց այս դեպքում նույնպես ավելի կփորձեմ ավելի մանրամասնել, սրտխփոցներն իրենցից ինչ են ներկայացնում։ Դարձյալ հետ վերադառնանք մեր մարդուկին, միտք, որը որ առաջացնում է հույզ, առաջանում է ամբողջ մարմնի մեջ ադրենալինի մեծ այսպես հոսք, և ադրենալինը հասնում է մեզ սրտին, բնականաբար մեզ սիրտը սկսում է արագ զարկել, որովհետև արյան ճնշումը սկսում է արագանալ ու զարկերն սկսում են արագ խփել, դա հենց ինքը բառը նշում է, չէ՞, վախից սիրտը թուլացավ կամ ոչ, սիրտս այնքան արագ է խփում, վախենում եմ, որովհետև մեր առաջին, չէ, իրավիճակը, որը որ մենք հասկանում ենք, որ մենք վախ ենք զգում, հենց արագ սրտխփոցներն են։ Բնականաբար այս դեպքում խոսքը հենց վերաբերվում է, որ լավ, ընդունենք, որ միտքը, որ ես վատացա, հետո ինչ պետք է լինի, արդյոք չկան մարդիկ, որ ինձ կոգնեն շրջապատում, արդյոք ես միայնակ եմ աշխարում, որոնք մարդիկ չկան, որ կարող են այդ պահին ինձ ձեռք մեկնել, խոսքը վերաբերում է այստեղ նաև ձեր ներքին կասկածամտությանը, որովհետև կարծում եմ, եթե մեզանից յուրաքանչյուրը, նույնիսկ եթե իրեն վատը զգա, կգտնվեն շրջապատում մարդիկ, ովքեր որ մեզ կոգնեն դուրս գալ այդ իրավիճակից, իսկ եթե վերցնենք որպես սրտխփոց առանձին երևույթ, չէ՞, որ երբ որ դուք արագ եք քայլում աստիճանը, նույն սրտխփոցը ձեզ մոտ դինում է ու պետք չէ վախենալ, եթե խոսքը վերաբերում է սրտխփոցին, իսկ եթե կվատանամը, դա արդեն փոխկապակցված է սրտխփոցի հետ, բնականաբար վատանալ, սրտխփոցից վատանալ, այսպես ասած, այդքան իրավիճակային էլ չէ, ես կուզենամ, որպեսի դուք փորձեք այնուամենայնիվ տնից դուրս գալ, տեսեք, մարդիկ ինչպիսին են, դուրս հանեք ձեր կասկածամտությունը, փորձեք մարդկանց ուրիշ ձև նայել, որ մարդիկ ինձ կոգնեն, եթե ես անգամ ինձ վատը զգամ։ Հաջորդ հարցը Լուսինե Գրիգորյանն է գրում, հարց զանգերի բաժնից, ինձ մոտ այնպիսի տպավորությունն է, որ հաճախ ողջ մարմինս չեմ զգում, ոչ թե թմրածությունը, այնպիսի զգալությունը, որ չեմ զգում մարմնիս ծանրությունը և դա ինձ անհանգստացնում է, շնորհակալություն հարցի համար, Լուսինե ջան, խոսքը այստեղ վերաբերվում է նրան, որ ես չեմ զգում իմ սեփական կշիռը,
մենք յուրաքանչյուրս ապրում ենք սոցիումում եւ յուրաքանչյուրի համար է կարևոր է սոցիալական միջավայրի ազդեցությունը եւ սոցիալական միջավայրի դերը մեր ներքին կառուցվածքի մեջ։ Ու բնականաբար էստեղ չեմ ուզում իմ կշիռը, այսինքն ես այնքան դեր չեմ ուզում ինձ շրջապատի մեջ, ինչքանով որ ես կցանկանայի ինձ զգալ։ Այն նախորդ հարցին էլ եթե փորձենք դարձյալ որոշ չափով անդրադառնալ, դարձյալ էլի շրջապատի մարդկանց կարծիքի հետ է փոխկապակցված, այս դեպքում նույնպես զգալ սեփական կշիռը, բառը ինքն ասում է, այսինքն բարձրացնել ներքին ինքնագնահատականը, հասկանալ թե ինչն է իրականում ինձ անհանգստացնում հենց իմ շրջակա միջավայրում, արդյոք ես չունեմ իմ դերը, ովքեր են ինձ սիրում, ովքեր ինձ չեն սիրում։ Երբ որ ես խորանում եմ շրջակա մարդկանց վրա, ես արդեն կորցնում եմ ինքս իմ զգացողությունները։ Այս դեպքում ավելի լավ կլինի, որպեսզի կենտրոնացվածությունը լինի առաջին հերթին ինքնագնահատականի բարձրացման համար, որովհետև երբ որ ես ինձ զգամ այնպեսին, ինչպեսին ես ինքս եմ ցանկանում զգալ, արդեն բնականաբար ես կզգամ նաև իմ կշիռը։ Տապթև Տոնոյան է գրում մեզ, շնորհակալություն հարցի համար, ինձ մոտ էլ 1-3 տարեկան չի խոսում, ներվային է շատ։ Ես արդեն կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին, համապատասխան մասնակետը անպայման ուղիղ եթերների ընթացքում կանադառնա ձեր բոլոր հարցերին։ Այս պահին մեր եթերը նվիրված է հոգեմանային խնդիրներին, այն խնդիրներին, որոնք որ հոգեբանական են ու փոխկապակցված են մանունային դրսևորումների հետ։ Հարց Facebook-յան էջից, շնորհակալություն, մեջքի շրջանում ունեմ ծանրության զգացողություն, երբեմն էլ շատ ուժեղ ցավ եմ զգում, որը տևական չի լինում, ինչից է։ Հարգելի հարցատու, այսպես բնութագրեմ հարցը, եթե դուք դիմել եք բժշկի ու չկա բժշկական որևիցե խնդիր, ապա բնականաբար խոսքը վերաբերում է հենց հոգեմանային դրսևորումներին։ Մեր թիկունք, չէ, ինչ ենք մենք ասում, դա հասկանում, դա ասելով, թիկունքը դա մարդու մեջքին կանգնած մարդիկ են, կամ այն մարդիկ, ովքեր որ մեզ հետևում են, մեզ հետ են, այսինքն ես ին ամուր չեմ ուզգում իմ թիկունքը։ Շատ հաճախ նաև թիկունքի ցավերը բնորոշում են նրանով, որ ես շատ մարդկանց եմ հավաքել իմ ուսերին, իմ մեջքին, այսինքն ես տանում եմ բոլոր մարդկանց բեռը։ Շատ լավ կլինի, որ յուրաքանչյուր մարդու հետ կապված տագնապը թողնել հանգիստ եւ բոլոր մարդկանց թույլ տալ, որպեսզի իրենք իրենց կյանքում կատարեն համապատասխան որոշումներ։ Շատ հաճախ այս խնդիրը հանդիպում է ծնողների մոտ, ովքեր որ շատ կենտրոնացած են իրենց երեխաների վրա, վայ բա որ այս լինի, վայ բա որ այն լինի, հորդ կտամ այս դեպքում ուղակի թույլ տալ, որպեսզի իրենց երեխան նույնպես ապրի այն թեկուս խնդիրներ, որովհետև ցանկացած խնդիր դա ուժեղացնում է մարդուն։ Պետք չէ խնդրին նայել այնպես, որ վայ խնդիր կա, վայ ինձ անհանգստացնում է, վայ չեմ կարող այդ խնդիրը լուծել, վայ իմ երեխան բա որ այդ խնդրի մեջ դարձյալ ընկնի։ Հա, բնականաբար խնդիրներին պետք է տալ լուծում, խնդիրները պետք է յուրաքանչյուր անցնի դրա միջով, որպեսզի ավելի ուժեղանա։ Իսկ ինչ խոսքը նաև այս դեպքում խոսքը նաև վերաբերվում է այն, որ մենք շատ հաճախ մենք չենք տեսնում մեր մեջքի հետևում գտնվող խնդիրները, այն խնդիրները, որոնք իսկապես մեզ անհանգստացնում են։ Կարծում եմ պատասխանեցի հարցին, անցնենք հաջորդը։ Լիլի Գրիգորյանն է մեզ գրում, շնորհակալություն հարցի համար, խորին շնորհակալություն սեմ հայտնում ձեզ հոգեբանական կենտրոնի աշխատակազմի բոլոր աշխատակիցներին, դուք շատ խելացի եք մեկնաբանում բոլոր հարցերի պատասխանները եւ այս դժվար իրավիճակում անշահխնդիր օգնության ձեռք մեկնում բոլոր, շնորհակալ եմ կրկին անգամ, մենք նույնպես շատ շնորհակալ ենք, հարգելի Լիլիկ, որ հետևում եք մեր եթերներին, ինչքանով հնարավոր փորձում ենք օգտակար լինել, որովհետև այս իրավիճակում հնարավոր է սիմպտոմների նաև սրացում, որովհետև մարդիկ տանն են, մարդիկ այսպես ավելի խոճ ընդհանուր անորոշ վիճակ է, որը նույնպես խոճապ է առաջացնում ու կարող է պատճառ հանդիսանալ նաև հոգեմանային դրսևորումների, որոնք որ նախկինում չեն դրսևորվել։ Հասմիկ Թորոսյանն է մեզ գրում, շնորհակալություն հարցի համար, բարև ձեզ, ուզում եմ խոսեք ստրեսի հետևանքով առաջացած հորմոնալ փոփոխությունների մասին, հետո ազատվելով ստրեսից գալով հավասարակշիռ վիճակից օրգանիզմը առանց դեղորայքի կարող է ձերբազատվել խնդրից։
Այս դեպքում եթե փորձենք ավելի խորությամբ նայել, ստրեսը իրենից ինչ է ներկայացնում։ Նախ շատ սխալ մոտեցում կա ստրեսին, որովհետև ստրեսը ինքը իրենից ներկայացման երևույթը, որը նաև մեզ ուժեղացնում է։ Այսինքն, երբ որ իրավիճակում կա ինչ-որ ստրես, դա մեզ օգնում է հավաքել մեր ներքին ուժերը և պայքարել խնդիրների դեմ։ Խոսքը իհարկե չի վերաբերում այն անդադար ստրեսային իրավիճակներին, որոնք որ քայքայում են նաև մեր իմունային համակարգը։ Իսկ ինչ որ վերաբերում է հորմոնալ փոփոխությունների մասին, բնականաբար մեր նյարդային խնդիրները և մեր հորմոնները փոխկապակցված են ու շատ հաճախակի տատանումներ են տալիս, նույն վահանաձև գեղձի հետ կապված խնդիրները, ենթաստամոքսային գեղձի ու բոլոր այն գեղձերի, որոնք որ իրենցից ներկայացում են հորմոնալ դաշտի ապահովողը։ Բնականաբար այստեղ խոսքը նաև գնում է, որ բժշկի հետ նույնպես պետք է խորհրդակցել համապատասխան մասնագետի հետ ու փորձել նաև ինչը որ վերաբերում է հորմոնալ խնդիրներին, իսկ ինչը որ վերաբերում է դեղի հետևանքով առաջ եկած հորմոնալ փոփոխություններին, նույնպես համապատասխան մասնագետին պետք է դիմել, իսկ ինչը որ վերաբերում է ստրեսից դուրս գալը, այս արտահայտությունը ինքնին մի քիչ խափուսիկ արտահայտություն է, որովհետև ստրեսից մենք դուրս մեր արդեն ներքին պաշտպանական մեխանիզմները մեզ հանում են դուրս իրավիճակից ելնելով, այսինքն ստրեսային իրավիճակը վերջացավ, ես դուրս եմ գալիս իրավիճակից, ուրիշ բան, եթե որ իմ ստրեսակայունությունն է նվազում ու արդեն իսկ մի փոքր կայծը պատճառ է հանդիսանում, որպեսզի ես դարձյալ հայտնվեմ ստրեսի մեջ, ստրեսակայունությունը իջեցնող նպաստավոր հանգամանքներ կարող են հանդիսանալ, օրինակ նախկինում եղած տրավմատիկ փորձը կամ հաճախակի, ինչպես ես արդեն նշեցի, ստրեսային իրավիճակները, փորձեք լուծել հաճախակի կրկնվող ստրեսային իրավիճակների հարցը, որովհետև եթե վերցնենք ստրեսը, մեզ կարող է ստրես հանդիսանալ անգամայն, երբ որ ինքը գտնվում է խցանման մեջ կամ ինքը գտնվում է տանը փակ տարածության մեջ, այսինքն նայած ում համար ինչքանով է ստրեսը ավելի խորությամբ ու ավելի ազդեցություն կրում։ Իսկ ինչ որ խոսքը վերաբերվում է առանց դեղորայքի, դեղորայքային բուժումը հիմնականում նշանակում է համապատասխան մասնագետը, մենք նույնպես, երբ որ կարիքը լինում է, դիմում ենք համապատասխան մասնագետին, քանի որ խոսքը երբ որ վերաբերում է հոգեմանային կամ հոգեբանական խնդիրների, եթե ավելի լուրջ իրավիճակ է կամ ավելի մեր ոլորտի խնդրին չի անդրադառնում, մենք դիմում ենք մեզ հետ համագործակցող մասնագետներին, որպեսզի իրենք մեզ օգնեն, բայց այս դեպքում կախված թե խնդրի ստրես ասվածը ինչ ինչպեսի իրավիճակ է եղել և ինչպես է անդրադարձել ձեր վրա, կարող եք գրել ավելի մանրամասն։ Տաթև Խաչատրյանն է մեզ գրում, շնորհակալություն հարցի համար։ Մարիամ ջան, ինչպես բարև ձեզ, ինչպես եք, Օֆելիանա գրում, իմ անձնական էջին կգրեք ձեր համար, հուսով եմ հիշում եք։ Շատ բարև Օֆելիա ջան, իհարկե հիշում եմ, անպայման կանդրադառնամ, անպայման փորձենք կապ հաստատել։ Այստեղ մեզ լիքը շնորհակալություններ են ասում, շնորհակալ եմ, եթե կարողացա պատասխանել ձեր հարցերին ու փորձեցի լիարժեք համապատասխանաբար պատասխանել, մենք նույնպես ձեզ շատ-շատ սիրում ենք, Աննա Հակոբյանյանը կրկին մեզ գրում է, կարող եք ասել կրծքավանդակից դեպի վերև մրմրոցի զգացումը, Բերանում նույնպես նյարդերի հետևանք է։ Եթե խոսքը վերաբերում է մեր բերանին, բնականաբար այստեղ կարող է և թկարտադրությունը շատանալ, և թկարտադրությունը պակասել, և թթվայնության զգացողություն առաջանալ, և մրմրոց։ Եթե խոսքը չի վերաբերում ավելի լուրջ մարմնային խնդիրներին, որոնք որ հետազոտության կարիք են ունենում, այլ խոսքը վերաբերում է հոգեբանականին, բնականաբար ունեն իրենց հետ հոգեբանական պատճառներ, այստեղ դուք երևի թե երկու հարց միաժամանակ եք գրել, կրծքավանդակից դեպի վերև երևի զգացողությունը,
դա բնականաբար այստեղի մասին է խոսքը, դարձյալ այդ խեղտոցներն են, դարձյալ այն ամենը, ինչը որ մենք կուտակում ենք մեր մեջ, բնականաբար, այո, այս դեպքում էլ նույնպես խոսքը վերաբերում է հոգեբանական մասին, բերանում մրմրոցը, մրմուր, ինչ է իրենից ներկայացնում, այսինքն իրավիճակ, բարերը իրենք, մենք սիմպտոմները, երբ որ նկարագրում ենք, իրենք բարերը ասում են մեզ, այսինքն ինձ ինչ-որ մի բան ցավացնում է, մրմրացնում է, չէ՞ որ ասենք, եթե վերցնենք մարմինը մեր քորը գալիս, այսինքն ինչ-որ իրավիճակ կա, որը որ ես պոկում եմ, փորձում եմ հանել, նույնը այս իրավիճակում է, երբ որ բերանս մրմրում է, այսինքն ինչ-որ մի բան կա, որ իմ բերանում ես ուզում եմ դուրս հանել, բայց չի ստացվում, այսինքն ներսից ինձ անհանգստացնում է, ներսից ինձ ցավացնում է, խոսքը ավելի թե երևի թե ավելի շատ գնում է տրավմատիկ վատ հիշողությունների հետ փոխկապակցված է, կցանկանամ որպեսզի ինքն էլ վերլուծել այն ինչը կարա ձեզ ներսից այդ կերպ մրմրացնի ու ցավացնի։ Սիլվա Սահարյանը մեզ գրում, բարև սիրելի Մարիամ ջան, դու քրաշք եք, շնորհակալ եմ ձեզ, այնքան երիտասարդ եւ այդքան խելացի, շնորհակալություն դրական խոսքերի համար, կատարած անգնատելի աշխարհ, ես նույնպես ձեզ շատ եմ սիրում, ձեզ եւ ձեր թանկագին աղջկան, դուք մեզ համար շատ-շատ կարևոր մարդիկ եք, առհասարակ մեր յուրաքանչյուր հետևորդ այցելում մեզ համար շատ-շատ կարևոր է, ու մենք բոլորի համար, այսպես ասած, շատ սիրով ենք, բոլորի հետ նաև շատ դրական վերաբերմունք ունենք, եղեք ավելի ակտիվ։ Վարդան Տերտերյանն է մեզ գրում, սկզբից մարդու հետ ենք դուրս գալիս, հետո մենակ, բայց ամենասիրելի ընկերների հետ դուրս գալը մոռացության է տալիս ամեն ինչ։ Հետաքրքիր մեկնաբանություն էր, շնորհակալություն, Շողիկ Աբրամյանն է գրում, հրաշալի հոգեբան, բարի ու մարդկային աղջիկ, շատ շնորհակալություն բարի խոսքերի համար, Տաթև Գագո է գրում մեզ, բարև ձեզ, ինչից է, որ մենակ մնալուց վախենում եմ, հատկապես երեկոյան ժամերին, հարգելի Տաթև Գագո, այսպես է գրած, խոսքը վերաբերվում է նույն, պետք է հասկանալ, մենակ է մնալուց վախենում եք, որովհետև ձեզ հետ ինչ-որ մի բան կլինի, տան ինչ-որ մեկը կմտնի, թե ձեզ մենակ կթողնեն, առհասարակ մենակությունը դա սոցիալական վախերից մեկն է, որովհետև մենք յուրաքանչյուրս, ինչպես արդեն նշեցի, սոցիումի պատկանող անձինք են, եւ միայնակ լինելը մեզ շատ-շատ անհանգստացնում է, բառը ինքն ասում է՝ միայնակ մնալ, առհասարակ թե այս պահի դրությամբ, որովհետև ցանկացած երևույթ, եթե նայում ենք այս պահի դրությամբ, նա նաև ունի խորքային հետևանքներ, այսինքն տանը մենակ եմ, որպես կանոն առհասարակ, ինչպես ես արդեն նշեցի, մենակ մնալու վախը մեր մոտ գալիս է դեռևս մանկությունից, շատ հաճախ, որ երբ որ մեր մայրերը կամ հայրերը ինչ-որ տեղ են գնում, մեզ թվում է, թե մեզ մենակ են թողնում, ավելի լավ կլինի այս դեպքում ավելի մանրամասնեք, հատկապես ինչից եք վախենում, իսկ երեկոյան ժամերը բնականաբար դա մեր մոտ դեռևս գոյություն ունի, այսպես ասած, ենթագիտակցական, անգիտակցական ժամանակաշրջաններից մարդկության, հատկապես հայերիս մոտ, մենք ունենք սովորիտ, անգամ երբ որ փոքր երեխային կրսքին հաց են դնում, նոր տնից դուրս են հանում երեկոյան, որովհետև չարաճքը չկպնի կամ նման ինչ-որ ազգային ավանդազուրիցներ, բնականաբար արդեն մեր մոտ ազգային ձևակերպումով մութը գիշերը միշտ ասոցացվում է վատ ինչ-որ երևույթների հետ, որ ես չեմ տեսնում, որ ինձ չեն օգնի, որ մարդիկ չկան, որ ես մենակ եմ։ Կուզենայի ավելի մանրամասն գրեիք հարցը, շնորհակալություն դարձյալ դրական խոսքերի համար, Սամվել Հովանիսյանն է մեզ գրում, բարև ձեզ Մարիամ ջան, ես եղել եմ ձեր մոտ, բայց դիովին չեմ ապակինվել, մեկ բառով ասեմ, մոտ մի տարի է արթնանում եմ և զգում եմ ինձ ոնց որ երազում իրականությունից կտրված, խորհուրդ, հարգելի Սամվել, ինչքանով ես հիշում եմ, ձեր դեպքում դուք հանկարծակի ձևով այլևս դադարեցիք կատարել ձեր այցերը, կցանկանամ, որպեսզի հետագայում մեր հետ կապ հաստատեք, ու բնականաբար փորձենք հասկանալ, թե ինչն է պատճառ հանդիսացել այս դեպքում, որովհետև մեր մոտ թերապևտիկ ընթացքը նաև հետագայում ինձ ենթադրում է ստուգումներ հաճախակի, որոնցից որ դուք նույնպես հրաժարվեցիք, որովհետև
հոգեբանական աշխատանք իրենից ներկայացնում է ավելի ոչ միայն, որ մենք մեզ լավ ենք զգում, որ մենք մեզ արդեն լիովին առողջացած ենք զգում, այլ նաև իրենից ներկայացնում է նաև վերականգնողական շրջան, որովհետև պատկերացրեք, մեզանից յուրաքանչյուրը ունենում է վերք, ու այդ վերքը փակվելով հետագայում, երբ որ մենք բացում ենք այդ արդեն ստեղծված իրավիճակը, փորձում ենք բուժել, բայց դրանից հետո պետք է հաճախակի տեղի ունենան նաև, այսպես ասած, վերքի այդ վիրակապի փոփոխություններ, եթե մետաֆորիկ տարբերակով բացատրեմ, այս դեպքում կցանկանա, որպեսզի դուք մեզ հետ կապ հաստատեք, մենք ձեր հարցերին բոլոր կպատասխանենք։ Իսկ ինչ որ վերաբերում է կոնկրետ հարցին, որ ոնց որ երազում լինեմ, իրականությունից կտրված լինեմ, խոսքը վերաբերում է նրան, որ ինչ որ իրավիճակ կա, որը որ ինձ ստիպում է, որպեսի մնամ երազում, որովհետև երազը ինչ է, երազը այնպիսի իրավիճակ է, որտեղ որ ինձանից շատ քիչ բան է կախված, այսինքն երազը գնում է, ես տեսնում եմ երազում ինձ, ինչ որ գործողություն պետք է կատարեմ, բայց այդ գործողությունները կատարում եմ ենթագիտակցորեն, գիտակցական ճանապարհ այս դեպքում անջատված է, բնականաբար երբ որ ես ինձ զգում եմ երազում, այսինքն ենթագիտակցորեն, ես դեռևս չեմ ցանկանում արթնանալ, այսինքն իմ կյանքում առկա իրավիճակները ես չեմ ուզում ընդունել այնպես, ինչպիսին որ կան։ Հայկ Պետրոսյանն է գրում, շատ մերսի ձեզ, նույնպես շատ շնորհակալություն, հարգելի Հայկ։ Լուսինե Գրիգորյանն է մեզ գրում, շնորհակալություն հարցերի համար, Լուսինե ջան, նաև մեր հարց տվողներին։ Հարց զանգերի բաժնից, երբ ինձ մոտ լարվածություն և ջերմությունը սպարսանում է, արդյոք դրանք պայմանավորված են միմյանցով։ Եթե վերցնենք ջերմությունը բարձրանալ ու ներքին լարվածությունը, կրկին դարձյալ, եթե մարմնական խնդիրներ չկան, բնականաբար հոգեբանական առումով դրանք կարող են ստրեսի ու ունիարթային համակարգի պատճառ լինել, որովհետև ջերմությունը ինքը նաև իմունային համակարգի արդեն փոփոխությունն է, այսինքն իմ իմուն համակարգը պայքարում է իրավիճակի դեմ, ինչպես ես արդեն նշեցի, երբ որ ստրեսներ կան, անդադար ստրեսներ, այդ ստրեսները իրավիճակ են ստեղծում, որպեսզի իմ իմուն համակարգը դարձյալ շարունակի աշխատել ու դարձյալ ստիպի, որպեսզի ես նայեմ, իսկ առհասարակ եթե վերցնենք ջերմությունը իրենից, այսինքն դրսի աշխարհը այնքան սարդ է, որ ես ինքս փորձում եմ իմ ջերմությամբ ջերմացնեմ աշխարհին, այս խնդրին նաև հակառակ երեսը կա, երբ որ մարդիկ նստած տեղ անդադար սառում են, դարձյալ էլի ջերմության հետ փոխկապակցված են, այսինքն ես ուզում եմ ջերմացնեն ինձ, խոսքը վերաբերում է այն շրջապատին, որտեղ որ տվյալ մարդ ապրում է, այն մարդկանց, ովքեր որ իրեն շրջապատում են, այսինքն նա այդ տվյալ մարդկանցից ավելի շատ ջերմություն է սպասում, քան այդ մարդիկ կամ իրավիճակ ի վիճակ են տալ, կամ կարողանում են տալ։ Այստեղ Արթուր Անուշն է մեզ գրել, շնորհակալ եմ, Մարիամ Կարապետյանն է դարձյալ մեզ գրում, հարց Facebook-յան էջից, ունեմ հաճախակի գլխացավեր ցավեր պարանոցից հատվածում, ինձ երբեմն թվում է, թե հեսա գլխս կպայթի, ինչպես վարվել։ Մենք մի փոքր առաջ անդրադարձանք տվյալ խնդիրներին, դարձյալ որ գլուխս կպայթի, այսինքն ինչ որ մտքեր այնքան են պատտվում իմ գլխում, որ թվում է հիմա ես կպայթեմ, իսկ ինչ որ վերաբերվում է ցավեր պարանոցի հատվածում, այս հատվածները եթե վերցնենք նյարդային այս կետից սկսած մինչև մեր գլուխ և մեր ուսագլուխներ, իրենք ավելի շատ իրենցից ներկայացնում են նյարդային այն սուր լարված պահերին, երբ որ ես շատ ձգված եմ, երբ որ լարվածություն կա, բնականաբար այս հատվածներում սկսում են անդադար ցավեր, պատճառները այս դեպքում կարող են շատ տարբեր լինել, հոգեմանային պատճառներ, որովհետև յուրաքանչյուր իրենց որոշակի սիմվոլ է ներկայացնում, մեկի մոտ գլխի ցավը մեկ պատճառից է լինում, մեկ ուրիշի մոտ այլ տարբեր պատճառների հետևանքով է լինում, իսկ առհասարակ պարանոցը մեզ համար հանդիսանում է այն, ինչքանով եմ ես ճկուն, չէ՞, որ երբ որ ես գլուխս պտտում եմ, ես նայում եմ այս կողմ կամ այն կողմ, իրավիճակին նայում եմ տարբեր տեսանկյուններ, բայց երբ որ ես քարացնում եմ այդ ամբողջ նյարդային համակարգը, ես իրավիճակին նայում եմ մի ուղղությամբ, այսինքն այս դեպքում նաև չի խանգարի, որպեսզի ավելի ճկունություն ցուցաբերեք իրավիճակներից ելնելով։ Այստեղ
Սամվել ջան, ես պատասխանեցի ձեր հարցին, ձեր հոր կորուստից հետո ես հիշում եի ձեր խնդիրը ինչպիսին է եղել։ Ավելի մանրամասն դու կարող եք դարձյալ գրել, ես ձեզ հետ անպայման կապ կհաստատեմ։ Իսկ ինչ որ վերաբերում է տրավմաներից հետո ավելի խորը հոգեբանական վիճակների առաջացմանը, բնականաբար այս դեպքում հայրիկի մահը իրենից ներկայացնում են գլխավոր թիկունքներից մեկը, որը մենք կորցնում ենք, եւ մեր յուրաքանչյուր հարազատի մահ մեզ համար առաջացնում է հոգեմանային երևույթներ։ Այսինքն կա խնդիր, հայրս չկա, բնականաբար դա ահավոր տրավմա է ցանկացած անձի համար, ու դրանից հետո միանգամից հոգեմանային դրսևորումների հետ գալը բնականաբար դա շատ հաճախ է տեղի ունենում, ու մեզ շատ դիմում են հենց այսպիսի տրավմաներից հետո։ Եթե վերցնենք այս դեպքում հայրիկի կորստից հետո խնդիրը, բնականաբար առաջին հերթին մենք միասին հաղթահարել ենք ձեր հայրիկի տրավման, իսկ ինչ որ վերաբերվում է, որ իրականությունը չեք ուզգում, դա ավելի շատ փող կապակցված է նրա հետ, որ այն իրավիճակը, որը որ ստեղծվել է ձեր հոր կորստից հետո, ինչ որ չափով ձեզ չի դուր գալիս։ Այսինքն, երբ որ ես չեմ կարողանում իրավիճակը փոխել այնպես, ինչպես ես եմ ցանկանում, ու ես չեմ կարողանում լուծում տալ այդ իրավիճակին, բնականաբար ինչ է մնում, մնում է հիվանդանալը, որովհետև տեսեք, մեր ենթագիտակցությունը կամ ավելի խորը շերտերը, երբ որ առկա են, իրենք մեզ անընդհատ դրթում են, որպեսզի մենք գնանք գործողության կամ ինչ-որ իրավիճակին լուծում տալ, բայց երբ որ մենք չենք կարողանում այդ իրավիճակին լուծում տալ կամ չենք ցանկանում կամ իրավիճակն այնպիսին է, որ ուղղակի իրեն պետք է հանգիստ թողնել այդ իրավիճակը, մենք սկսում ենք հիվանդանալ, որտեղ ինքը արդեն արտահայտվում է հոգեմանային դրսևորումով։ Այս դեպքում էլ նույն խոսքը էլի դարձյալ այդ երազում գտնվելու մասին է, որը որ իրականությունը չընդունելու մասին է խոսքը գնում։ Ռուզաննա Մկրչյան, կներեք, ինձ մոտ այստեղ եթեր ընդհատվեց, կարծում եմ դուք ինձ շարունակում եք դիտել։ Ունեմ անքնություն ու դրանից հետո սարսափելի գլխացավ, նախորոք շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ, Ռուզաննա ջան, եթե ունեն գլխացավեր եւ անքնություն, այս երկու խնդիրները իրենք որպես կանոն փող կապակցված են, ինչից ինչ է ներկայացնում անքնությունը կամ երբ որ խանգարում է քնի բնականոն ռիթմը։ Մենք պարկում ենք քնելու, բնականաբար այդ ժամանակ, երբ որ մենք ունենք մտքեր, այդ ժամանակ մեր ուղեղը սկսում է ակտիվ այդ մտքերը ամբողջովին պատտվել մեր գլխով, ու ոչ միայն մեր մոտ գլխացավ կարող է առաջանալ, այլև դա այդ մտքերը նույն չեն թույլ տալիս մեզ քնել։ Լավ կլինի, եթե այսպես որպես խորհրդի կարգով վերցնենք, Ռուզաննա ջան, առաջին հերթին փորձել բոլոր մտքերի լուծումները տալ առավոտյան ժամերին, այսինքն փորձել լուծել խնդիրներ, որպեսզի դրանք պատճառ չանդիսանան անքնության։ Իսկ որպես խորհուրդ, այսպես ասած, ես խորհուրդ կտայի, որպեսզի դուք փորձեք այդ ուշ ժամերին մի փոքր ընթերցանությամբ զբաղվել, որպեսզի ձեր արդեն իսկ առկա խնդիրներից ձեր փազատվեք, սկսեք մտածել ավելի գրքի մասին, այն իրավիճակի մասին, որտեղ որ նկարագրված է գրքում, եւ թույլ բաց թողնեք այն անհանգստացնող մտքերը, որոնք որ կան, որովհետեւ այս դեպքում հենց խոսքը վերաբերվում է չաղթարված իրավիճակների ու մտքերի մասին, որոնք որ անընդհատ ձեր գլխում պատտվում են և ձեր համար գլխացավանք են առաջացնում։ Կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին, իսկ ավելի մանրամասն արդեն նշեցի, որ մենք պատրաստ ենք բոլոր հարցերին պատասխանել, եթե դուք ավելի կմանրամասնեք, մեծ հաճույքով այժմ կարող ենք ավելի մանրամասն անդրադառնալ։ Հայարփի Եդիգարյանն է գրում, բարև ձեզ, երբ իմ մոտ անհանգիստ վիճակ է լինում, սկսում եմ պոկել հոնքերս, ինչ անեմ։ Շատ տարածված խնդիրներից մեկն է հոնքերը պոկելը կամ նույն մազերը պոկելը։ Նյարդային վիճակում, երբ որ հարցնում է, չէ, արդեն կոմպոսիվ գործողություն է, այսինքն արդեն կպչուն գործողությունները, դուք այս գործողությամբ փորձում եք ձեզ հանգստացնել, այսինքն միտքը առկա է, այդ մտքին չեք կարողանում տալ լուծում, ու բնականաբար դա դառնում է գործողություն։ Խոսքը բնականաբար ինձ թվում է, եթե ավելի խորությամբ անդրադառնանք, վերաբերում է ավելի տրավմատիկ հիշողություններին, որովհետև տեսեք, կա չէ, ասում է, մազերը պոկում է վշտից կամ իրեն այնքան է ցավացնում, որ մազերը պոկում են։ Մազերը պոկել ինքը ընդհանրապես ասոցացվում է տրավմաների հետ, որոնք որ դուք չեք կարողացել լուծում տալ, այսինքն վիշտ, որը որ չի հաղթահարվել, որը որ վերածվել է
կպչուն գործողության, շատ հաճախ հենց կպչուն գործողությունների պատճառ հանդիսանում են տրավմատիկ դեպքերը, որոնք որ մեզ անհանգստացնում են։ Ավելի մանրամասն, եթե գրեք, կարող եմ ավելի մանրամասն ասել, բայց հիմնականում այս տվյալ շարանով է ընթանում։ Եթե կա տրավմա, որը որ կորստի վշտի հաղթահարման հետ է կապված, փորձեն կորուստը հասկանալ առաջին հերթին, հետո փորձեն բաց թողել այն մարդուն, ում կորուստը մեզ շատ-շատ ցավացնում է։ Արմինե Մոսոյանն է մեզ գրում, բարև ձեզ, ասացեք խնդրեմ, գլխացավեր և քնկոտության ինչի պատճառ կարող են լինել։ Գլխացավեր և քնկոտություն, եթե անքնությունը մի ծայրահեղություն է, ապա քնկոտությունը մի ծայրահեղությունն է, այսինքն մեր քնի ժամանակ մենք ինչ ենք անում, մենք պոկվում ենք մեզ անհանգստացնող խնդիրներից, մեզ անհանգստացնող ցավերից, ու լավագույն իրավիճակը, որը որ մեզ համար լուծում է հանդիսանում, հենց գնալ և քնելն է, և փորձել հանգստանալ այն խնդիրներից, որոնք որ մեզ անհանգստացնում են։ Լավ կլինի, որպեսզի այդ անհանգստացնող մտքերին անդրադառնանք, այստեղ մեզ եւս մի քանի հարց ունենք, կփորձենք անդրադառնալ այդ հարցերին հետագայում, որովհետև մեր ժամանակը արդեն սպառվեց, մենք ունենք այցելուներում հետ, որ պետք է աշխատենք, շատ սիրելի հետևորդներ, մենք հետագայում նույնպես ձեզ կմիանանք ու ձեր մնացյալ հարցերի պատասխանները կտանք հենց էջով կամ հետագա մեր եթերների ընթացքում, մենք ձեզ շատ-շատ սիրում ենք, լավ եղեք, առողջ եղեք ու փորձեք ավելի դրական վերաձևակերպումներ տալ ձեր այն խնդիրներին, որոնց որ լուծումները ամենայն դեպս չեք կարողանում գտնել, որովհետև դա էլ լուծման մի տարբերակ է։ Ձեզ շատ սիրում ենք, մնացեք մեզ հետ, լավ եղեք։